Մագազին օրնակության ծերծիկի համար, քանի որ ռեզրական նախաձեռնությանների հիմնական առաջարկում են օրենքների նախաձեռնության պատիտը անել չի քննարկել, հետևաբար ազգային ժողովի կանոնակարգ առհասարակ նշվում է, որ մեծահարուստների, օլիգարխների որդիներն են հուսափում ծառայություն։ Ես չեմ կարող ասել, ես օլիգարխից ես ինչ եմ ճանաչում։ Չեք ճանաչում, չգիտեք, որ մեծահարուստներ շատ կան։ Ասում են Գագիկ Ծառուկյանն օլիգարխ է։ Չես ուզում այդ ջան։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ի՞նչ կա, չկա։ Պաշտոնական անձնաժողովը որտեղ այս հարցը դրված է, դրանք ձերքում։ Արամ Միքայելյանին ասում։ Պարոն Անուկյան։ Մանուկ։ Աբե Պրծակ։ Չջոգի՞ Պրծակ։ Հարց ունի Ես Վարդյան եմ, ես դուս եմ գալիս միջոցով։ Հաճույք է։ Պատգամավոր, երևեք գնում, թե ձեր անձնական նախաձեռնությունը։ Անձնական նախաձեռնությունը։